4 տարի առաջ այս օրը Ադրբեջան հարձակեցավ Լեռնային Ղարաբաղի վրա, պատերազմը տևեց 44 օր։ Խաղաղություն այնքան մոտ է, հարգավորեց երկ մեկնել եւ վերցնել Փաշինյան Նյու Յորքի մեջ։ Բնդումները թե Հայաստան որևէ փաստաթուղթով համաձայնած է, որ իր դարածքին մեջ երրորդ ուժեր հաղորդակցության անվտանգություն ապահովեն, իրականության ցեվախեղում են Փաշինյան։ Խաղաղությունը նոր հնարավորություններով բադոհանգը բանաբակվի եւ Երևանի համար Էրդողան։ Թուրքիան կարող է նպաստել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պատմական խաղաղության գայացման, Քերմանու արդակին գործոստնա խարարություն։ Նյու Յորքի քաղաքապետի մեղադրանք ներգրավված է Թուրքիայի հետ կապված կաշառակերության համագարկի համար։ Իրանի փոխնախագահը Հայաստան եւ Պակիստան միջի այցել է։ Վրաստանի նախագահ Զուրաբիշվիլին համաներման մասին օրենքը ստորագրած է։ Հերիս կգարձե, որ Ուկրաինան պետք չէ տարածք զիջի խաղաղության հասնելու համար։ Ռուսաստան չի պիտի հաղթե պատերազմին, Բայդեն։